Վերընկած են պարլամենտներում, համապատասխան հանձնաժողովներում 7 տարվա մեջ բանակին վերաբերվող ոչ մի օրենք չեն ընդունել իրենց նախաձեռնությամբ։ Երբ որ մի օրենք էլ փորձում են նկարել, ժուլիկին համապատասխան օրենք են նկարում, իրենց մակարդակին համապատասխան օրենք։ Իրենք չգիտեն ինչ անեն։ Ես եմ ասում, մենք պիտի իշխանության ձևը փոխենք, մենք պետք է լինենք նախագահական երկիր։ Մեր ժողովուրդը պետք է ուղիղ ընտրի նախագահ։ Այդ դեպքում մենք կունենանք ուժ, կունենանք կամք եւ կունենանք հավատ։ Հակառակ դեպքում լինելու է այսպես, մի հատ շուկայի բազարը ավելի հետաքրքիր է, որտեղ այնտեղ արդյունք են ստանում։ Մարդը գնում է բազար, բազար անում, տուն ինչ որ բան է բերում։ Սա շուկայի բազար էլ չի։ Հասկանում եք, անմակարդակ, անմակարդակ կազմակերպություն է։ Ինչի համար ենք այդ դրանց այդ կազմակերպությունը, այդ կառույցը կերակրում, չեմ հասկանում։ Մեշոկով փող են ծախսում այդ կառույցների վրա։ Մեշոկով փող։ Ինչ են անում։ Ինչ անում կառավարությունը։ Ինչ վերաբերվում է իրեն, ահավոր վիճակ է։ Ամեն օրգան զբաղված է ինչով ուզի։ Ոչ մեկի դեմ ոչ մի թուղթ ու գիր չկա։ Ոչ մեկի դեմ։ Ինչ գործ ունի պաշտպանության նախարարությունը, ասենք, մեր տուն մարդ ուղարկի։ Ո՞վ է նրա։ Բա չեն մտածում իրենց ապագայի մասին, որ իրենք այդ աթոռին վեճնի նստած չեն։ Երբևիցե ոչ մեկին չեմ վիրավորել՝ ի տարբերություն գործող իշխանությունը, որտեղ բան ա դառել, չէ, ոչ մի բան չեն անում, հիմա ինպես պիտի անեն, որ ժողովուրդը իրանց մասին խոսա։ Պատկերացնում եք, երկրի ղեկավարը վիրավորում է իր քաղաքացուն։ Որ երկրում դա կա, ցույց տվեք, խնդրեմ։ Ցույց տվեք։ Բավականին շատ երկրներում եղել եմ։ Որ երկրի, պատկերացնում եք, Մակրոնը իր քաղաքացուն Facebook-ով վիրավորի։ Եվրոպային, ասում ենք, Եվրոպա ենք եթում։ Լավ, այդ Եվրոպա մետերի մեջ Հայաստանում մի նորմալ մարդ չկա, իրան առաջարկեն երկրի ղեկավար։ Էս ի՞նչ է կատարվում։ Վիրավորանք երկրի ղեկավարի կողմից, որտեվ թույլ է, վախկոտ է։ Սեփական քաղաքացու հանդեպ, հասարակ քաղաքացու հանդեպ։ Պատկերացնում եք։ Դա քո քաղաքացին է, դու պիտի իրան պաշտպանես, դու ես վիրավորում։ Դա քո քաղաքացին է, դու չպիտի թողես իրան գլխից մաս պակասի։ Բայց դու իրան հետապնդում ես։ Ինչա գաղափարները քոնը չի։ Բոլոր նախարարություններից հանել են բոլոր մարդկանց, ով որ ժամանակին կարող է, ասենք, ինձ կամ ինչ որ մի հատ ուրիշ քաղաքական գործչի, ուղղակի ձեռքով բարև ա տվել։ Մինչև այսօր չէի ասում։ Բայց իր բարեկամներից մեկը, որի ազգանունը այդ թվում Փաշինյան էր, ծառայում էր իմ մոտ, չգիտեմ, այն թերթի համար ինչ որ կռիվ եղավ, ինչ որ խումբ էր եկել, որ այդ զինվորին ծեծեր։ Հատուկ նշանակության խումբը ուղարկեցի, դրանց բոլորի ականջները քաշեցին։ Ինչ երբ որ կանչին ասին, բա դու չգիտես դրա ազգանունը Փաշինյան ա, չես թողում, այն վաղտ ինքը օպոզիցիա էր։ Ասես չգիտեմ իր ազգանունը ինչ է, ինքը իմ զինվորն է։ Հասկանում եք։ Իմ մոտ ծառայել են Փաշինյան իրա բարեկամներ, ջոկատի հրամանատարի տեղակալներ են եղել։ Ոչ մեկ մազին չի կպել։ Նույնիսկ 2008 թվականին մարտի 1-ին են եղել իմ մոտ նման ծառայողներ։ Իրա բարեկամները։ Ոչ մեկ մազին չի կպել։ Հենց մտա քաղաքականության մեջ, սաղ իմ բարեկամներին գործից հանել է։ Էդ է մեր երկիրը։ Քրեական գործերը հարուցված մարդկանց վրա անհիմն։ Այն 75 տարեկան մարդը այդ Բազեյանը, պարոն Բազեյանը, նրանք գործ են նկարել։ Նկարած գործեր։ Ինչ երկիր ենք սարքել։ Մեր երկիրը պետք է լինի նախագահական։ Մենք պետք է ունենանք ուժեղ նախագահ, որ իր անձնականը վերջապես այն կողմ թողնի։ Պետք է լինի մարդ, որը որ զինվորական անցյալ ունի։ Ես հպարտ եմ, որ մեր ակադեմիան ավարտել է, որը որ ես եմ ավարտել։ Ավարտել է Պինոչետը։ Հպարտ եմ։ Ու նմանատիպ հայտնի դեմքեր, Մարշալ Բաղրամյանը։ Այսօր մենք ստացել ենք մի կերպար, երկրի ղեկավարների կերպար, որոնց անցյալները մեծ հարցականի տակ է։ Մեկի մայրը նախկինում դատվածություն ունի մարմնավաճառության համար։ Այսօր երկիր է մեզնից ղեկավարում։ Չեմ ուզում անունը տամ։ Չգիտեմ։ Չգիտեմ սա ինչ է, ուր ենք գնում։ Ուր ենք գնում։ Եվ ինչ ենք անում։ Այսօր պարլամենտում մարդ կա, որի ածական անունը փողոցում քույրիկ ա եղել, էլի անունը չեմ տա։ Իսկ երբ որ ծառայել է համապատասխան ծառայությունում, ածական անունը եղել ջեպկիր։ Այսօր ինքը ազգից է խոսում, ինչի է ջեպկիր եղել, գիտեք, որտեւ Երևան քաղաքի բուտկեկից նալոգ էր հավաքում։ Ու ժողովուրդը իր ածական անունը դրել է, միջին եւ փոքր բիզնեսմենները ածական անունը դրել էին ջեպկիր։ Այսօր երկրից է խոսում։ Շատ բարդ է գցել դիրքերից, երբ որ վերաբերվում է 100 հոգուց ավել մարդու, ասենք պարլամենտին, չէ, պետք է հրաժարական տան, որ իշխանություն փոխվի։ Նույնիսկ եթե Նիկոլ Փաշինյանը հրաժարական տվեց, իշխանությունը չի փոխվում։ Մեր ժողովուրդը դա պետք է հասկանա։ Չի փոխվում։ Իշխանությունը փոխվում է, երբ որ այդ ամբողջը տանենք դեն շպրտենք։ Այդ ժամանակ իշխանությունն է փոխվելու, պարոն Ղուշյան։ Ու գանք նախագահական կառավարման համակարգի։ Մենք դրան հասնելու ենք, դրա համար կոչ եմ անում, բոլորը միանան մեզ։ Մեր նպատակը ունենալ ուժեղ թասիբով եւ մեծ ապագա ունեցող ազգ եւ պետություն։ Եւ այդ պետության մեջ բոլորը պետք է լինեն, եթե ոչ շատ լավ, ապա նորմալ ապրելակերպ պետք է ունենան։ Եվ ամենակարևորը, պետության մեջ պետք է լինի արդարություն։ Եթե կա օրենք, բայց երբ որ այդ օրենքը չի կիրառվում արդար, ապա այդ օրենքը չի կարա համարվի օրենք։